Շնորհակալեմ Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, կառավարության նիստի հարգելի հյուրեր։ Իմ ձեռքում Երևանի Աբովյան 3 հասցեում գտնվող անշարժ գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման վկայականի պատճեն է, որպես գրանցված իրավունքի սուբյեկտ նշված է Հայաստանի Հանրապետությունը, գրանցման հիմք է հանդիսացել 2023 թվականի նոյեմբերի 6-ին հակակոռուպցիոն դատարանի կողմից կայացված վճիռը, եւ այս վճռով Հայաստանի Հանրապետությանն է վերադարձվել Աբովյան 3 հասցեում գտնվող եւ հանրությանն առավել հայտնի ԱՕՔՍ-ի շենքը։ Շենքի ընդհանուր մակերեսը 701.4 քառակուսի մետր է, շենքի զբաղեցրած հողատարածքը 467 քառակուսի մետր է։ Նշեմ, որ հայցը ներկայացվել էր պետական շահերի պաշտպանության վարչության կողմից։ Այստեղ մի փոքր թույլ տվեք շտկում կատարել գույքի արժեքի վերաբերյալ, կարծում եմ կադաստրային արժեքը ներկայացվեց պարոն Սանոսյանի կողմից, բայց գույքը մի քանի տասնյակ անգամ ավելի թանկ է, 2011 թվականի դրությամբ շենքի և հողամասի շուկայական արժեքը գրանցվել է 1.5 միլիարդ դրամ, ներկայիս շուկայական արժեքը մի քանի անգամ գերազանցում է իմ կողմից նշված թիվը, բացի այդ նշեմ, որ կառավարության որոշմամբ առաջարկվում է նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը եռամսյա ժամկետում հանձնարարական առաջարկել, առաջադրել նաև շենքի ներսում գտնվող շարժական գույքի տնօրինման հետ կապված։ Նշեմ, որ շենքի ներսում առկա շարժական գույքի տնօրինման մասով դեռևս 1955 թվականի նոյեմբերի 24-ի կարգի 699 կարգադրությունն է առկա մինիստրների սովետի, որով որ հստակ գույքագրված են այն գույքերը, որոնք նաև կարծում են որոշակի մշակութային արժեք են ներկայացնում և ենթակա են հաշվառման և հետագատ նորինման։ Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ նշեմ, քանի որ դուք ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչության գործունեությանն անդրադարձակ, նշեմ, որ ԱՕՔՍ-ի շենքը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչության գործառույթի շրջանակներում չի իրականացվել, բայց վարչության կողմից մինչ այս պահը, այսինքն 2020 թվականի սեպտեմբերից մինչ օրս, ներկայացվել է 93 հայցադիմում։ Այդ հայցադիմումներով մենք պահանջում ենք բռնագանձել հոգուտ Հայաստանի Հանրապետության, ապօրինի ծագում ունեցող շուրջ 1000 անշարժ գույք, 200 շարժական գույք, 270 իրավաբանական անձում մասնակցություն և ընդհանուր հայցագինը, որը մենք ներկայացրել ենք, գերազանցում է 500 միլիարդ դրամը։ Մինչ օրս ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործընթացի շրջանակներում կնքվել է հաշտության 4 համաձայնություն, որոնցով պետությանը վերադարձվել է 6 անշարժ և 1 շարժական գույք, ընդհանուրը 2 միլիարդ 100 միլիոն դրամ արժեքով, ինչպես նաև շուրջ 79 միլիոն դրամ։ Վերոնշյալ անշարժ գույքերի ցանկում ներառված են Եռաբլուր զինվորական պանթեոնի հարակից տարածքում գտնվող 4 հողամասերը։ Հողամասերի շուկայական արժեքները ևս ենթակա են լրացուցիչ գնահատման, որովհետև վարույթի շրջանակներում գնահատումը մի քանի անգամ պակաս է, քան իրականում այս պահին արժեն այդ հողատարածքները։ Բացի այդ, ձեր թույլտվությամբ կնշեմ 2023 թվականի ևս 2 վճիռ, որոնք որ կայացվել են մեր դատարանների կողմից, մեկը վերաբերում է Ծաղկաձորի անտառների 5500 քառակուսի մետրին, որոնց նկատմամբ սեփականության իրավունքը արդեն պատկանում է Հայաստանի Հանրապետությանը, և կնշեմ ապրիլին վարչական դատարանի կողմից կայացված ակտը, որով բավարարվել է գլխավոր դատախազության հայցը և Golden Palace հյուրանոցին ապօրինի օտարված 17,077.6 քառակուսի մետր մակերեսով հողամասի նկատմամբ բավարարվել է Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքը գրանցելու պահանջը, բայց կողմը բողոքարկել է վարչական դատարան և հաջորդ տարի փետրվարին վարչական վերաքննիչ դատարանում նորից հարցը քննության առարկա է դառնալու։ Բացի այդ, հայցեր են ներկայացվել Մանկական աշխարհնախկին հանրախանութի հողամասը վերադարձնելու նպատակով, Պուշկինի 2 հասցեում գտնվող շենքը վերադարձնելու նպատակով, Վարդավարձ զբոսայգում կառուցված ինքնակամ շինությունների օրինականացումը վիճարկելու վերաբերյալ հայց ունենք, մի շարք այգիների, ուսանողական այգի, Կոմիտաս զբոսայգի, Նասենի անվան զբոսայգին ևս հանդիսանում են հայցի առարկաներ, բացի այդ վերջերս հայց է հարուցվել Մոսկվա կինոթատրոնի և նկարիչների միության շենքերի պահպանության գոտում օտարման ոչ ենթակա տարածքի վերաբերյալ։
Բացի այդ, հայտնի Գյումրի քաղաքի Կումայրի արգելոց հուշարձան տարածք հանդիսացող հողամասերի օտարման գործընթացի մասով է հայց ներկայացված, մեր քաղաքացիներին հայտնի երիտասարդական պալատի կամ ինչպես ասում են Կուկուռուզնիկի շենքի Սարարանջի 1 հասցեում գտնվող նախկին շենքին պատկանող հողատարածքն ենք վիճարկում ընդհանուր 31780 քառակուսի մետր մակերեսով, բացի այդ բոլորովին վերջերս հայց ենք ներկայացրել Հաղթանակ զբոսայգում գտնվող Բաբայան և Ուլնեցի հատման հատվածներում ընդհանուր 8800 քառակուսի մետր մակերեսով հողամասի օտարման գործընթացի վերաբերյալ։ Սրանք մեր կարծիքով առավել հանրային հետաքրքրություն ներկայացնող հայցերն են, բայց նշեմ, որ պետական և համայնքային շահերի պաշտպանության գործընթացի շրջանակներում մոտ 235 հայց է ներկայացվել։ Այսինքն ապօրինի գույքով մենք ունենք 93 հայցադիմում, պետական շահերի պաշտպանության ոլորտում 235 հայցադիմում։ Շնորհակալ եմ Տիկին Վարդապետյան տեղեկատվության համար, բայց եթե շատ ուղիղ լինենք, պետք է ասենք, որ հանրությունը ըստ էության դժգոհ է այս պրոցեսների ընթացքից, հետևյալ տրամաբանությամբ ինչ պրոցեսներ նկատի ունեմ, որ 2018 թվականին տեղի ունեցած ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության արդյունքներով և ընթացքում մենք խոստացել ենք, որ պետք է ապօրինի ձևով բաշխված պետությունից գողացված գույքը վերադարձնենք, և երբ հիմա ուզում ենք, այսպես ասած, արձանագրել, թե ինչ է միջև այս պահը արված, մենք տեսնում ենք, որ կան բազմաթիվ հայցեր, բայց ԱՕՔՍ-ի շենքի նման մենք մեկ կամ երկու ձեռքի վրա կարող ենք հաշվել, թե ինչ արդյունքներ ենք արձանագրել։ Եվ ուզում եմ այս առիթով իմ խորը մտահոգությունը հայտնել, իհարկե նաև հետևյալն եմ ուզում ասել, որ ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության ընթացքում մենք սրան զուգահեռ երկու կարևոր արձանագրում ենք արել, ասել ենք, որ մենք վենդետաների ժանրին չենք դիմելու, և երկրորդը ասել ենք, որ մենք սեփականության վերաբաշխում թույլ չենք տալու հակառակ տրամաբանությամբ, և նաև ուզում եմ արձանագրել, որ մենք բոլոր ջանքերը գործադրել ենք, և մեզ համար սկզբունքային է եղել, որ պրոցեսները լինեն դեյուրե հիմնավորված և օրենքի դաշտում։ Եվ այս ընթացքում մենք շատ մեծ աշխատանք ենք կատարել, և նաև էական բարեփոխումներ ենք մտցրել դատաիրավական համակարգում, այդ թվում ուզում եմ հիշեցնել Հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորումը, քնչական կոմիտեի աշխատավարձերի բարձրացումը, դատախազության համակարգում աշխատավարձերի բարձրացումը, դատավորների աշխատավարձերի բարձրացումը, նոր դատական կարողությունների ձևավորումը, այդ թվում հակակոռուպցիոն։ Եվ բայց երբ որ այս ամենը փորձ ենք անում վերլուծել, մենք տեսնում ենք, որ կան պրոցեսներ, բայց մեծ հաշվով չկան արդյունքներ, որովհետև մենք ունենք այսօր նաև, մենք շատ հայտնի կոռուպցիոն գործեր ունենք, որոնք գտնվում են դատական գործընթացների մեջ, և ես օրինակ տպավորություն ունեմ, որ կարան այդ գործերը 25 տարի տևեն, և սա մեծ պրոբլեմ է, որովհետև և էլի եմ ասում, կարող է տպավորություն թողնել մարդկանց շրջանում, թե կառավարությունը և կառավարող մեծամասնությունը այն ու ամենայնիվ ինչ-որ կուլիսային գործարքների մեջ է, որի արդյունքում այս բոլոր ձգձգումները տեղի են ունենում։ Ես ուզում եմ նախ արձանագրել, որ մենք ոչ մի գործարքի մեջ չենք, բայց մյուս կողմից էլ մենք այն ու ամենայնիվ պետության ինստիտուցիոնալ կայացումը շատ կարևոր ենք համարում, և կարևոր ենք համարում, որ ամեն ինչ տեղի ունենա իրավական ընթացակարգերով, բայց մյուս կողմից էլ չենք կարող մեր դժգոհությունը չարտահայտել այն փաստի վերաբերյալ, որ գործեր կան, որոնք անհասկանալի է, թե ինչպես կարող են այս դատական գործերը այդքան ձգձգվել, մանավանդ այն պարագայում, որ մենք անընդհատ քրեական դատավարության նոր օրենսգիրք ենք ընդունել, նաև թիրախում ունենալով այս խնդիրները, և այլն, և այսպես շարունակ։ Մեկ ուրիշ դիտարկում էլ եմ ուզում անել, որը այդ մի քանի մատների վրա հաշված օրինակների փորձից ա պետք ձեռք բերել։ Ընդհանուր առմամբ մեր հանրությունը բոլորը ըստ էության առանց կասկածի կողմ են, որպեսզի ապօրինի ձեռքբերված գույքի վերադարձի գործընթաց տեղի ունենա,
Բայց երբ որ այս վերնագրի կա կոնկրետ անուն ազգանուն եւ հասցե է հայտնվում, պարզվում է, որ սա մի դեպքում հայտնվում են բազմաթիվ պատճառներ, թե ինչու այդ դեպքը հնարավոր է հենց այն դեպքը չի, այլ գուցե պետք է սկսել այն դեպքից եւ ոչ թե այս դեպքից։ Եվ սա նույնպես շատ հետաքրքիր ֆենոմեն է, որ այո, վերնագրի կարգախոսի հետ թվում է, թե բոլորը համաձայն են, բայց որ ասում ես անուն ազգանուն հեռախոսի համար հասց է, պարզվում է, որ այդ մարդիկ ունեն համաշխարային արժանիքներ, գլոբալ գործիչներ են հասարակական, եւ ասենք աշխարհը, երկրագունդը կանգ կառնի, եթե հանկարծ մենք այն մարդկանց նկատմամբ այս միջոցները ձեռնարկենք։ Ես սա ուզում եմ անկեղծ ասել, եւ ուզում եմ ասել, որ սա բացարձակապես անընդունելի է։ Եկեք ասենք, մենք մեր ժողովրդի առջ ստանձնած պարտավորությունները չենք կատարել։ Եվ իմ տպավորությունը այն է, էլի եմ ասում, ոնց որ ես երկու ժամանակին ասում եմ բանակի պարագայում, որևէ մեկը չի կարող ասել, որ իրավապահ համակարգը իր գործունեության արդյունավետության համար կառավարությունից ակնկալել է որևէ բան եւ դա չի տրվել կառավարության կողմից։ Ասում եմ մեր իրավապահ համակարգի ներկայացուցիչների ներկայությամբ։ Եկեք նայենք ֆինանսավորումներ 2018 թվականին, սկսած ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն, դատախազություն, քնչական կոմիտե, դատարաններ, եկեք, իմիջալուց լավ առիթ, այս խնդրում եմ իսկ տեղեկանք տվեք։ 18 թվի համար մենք ֆինանսավորումները ինչքան ենք ավելացրել։ Բայց կներեք, սա արդեն շատ կոնկրետ նյարդ է առաջացնում և հանրության շրջանում, և կառավարության շրջանում, և կառավարող մեծամասնության շրջանում, որ մենք այս 5 տարիա դատարկ ենք խոսում, հա օդում խոսում ենք ուղղակի, որ ես ենք անելու, երբեմն տպավորությունա, թե այդ ամբողջ դատական գործընթացների, քրական գործերի նպատակնենա, որ վերնագրեր հայտնվեն լուրերի թողարկումներում, լրատվականներում, ու վերջ բոլորը դրա մասին մոռանան, որ ընդ որում կներեք, հասկանում եմ, որ բոլորս այնքան հոգս ունենք, որ դրա մասին կմոռանանք, եւ ընդհանրապես կառավարության գործը չի դրա մասին հիշել ընդհանրապես։ Բայց երբ որ մենք գնում ենք տարբեր տեղերով հանդիպումների, մարդկանց հետ շփվում ենք, տեսնում ենք, որ մարդիկ են մեզ հիշեցնում։ Ես անկեղծ ասեմ, այնքան բան կա հիշելու, որ դրանք ամենևին էլ առաջնահերթություն չեն։ Բայց այս պրոբլեմը կա, և կուզենայի Տիկին Վարդապետյան ձեր, պարոն Մինասյան ձեր, մեր մյուս գործընկերների ուշադրությունը հրավիրել այս փաստերի վրա, որ չի կարող այս պրոցեսը անվերջ լինել։ Ես ակնկալում եմ, որ մենք անդադ կառավարության նիստերում այսպիսի որոշումներ ունենանք։ Հակառակ դեպքում կստացվի, որ մենք մեր ժողովրդին խաբել ենք, հիմա եկել ենք տարբեր կուլիսային պատճառներով, մեկը համաշխարհային դեպք է, մեկը ռեգիոնալ է, մեկը ազգային է, մեկը չգիտեմ թաղային է, մեկը քաղաքային է, մեկը կրիմինալ է, մեկը չգիտեմ ինչ է, չի լինի սենց, և այս ազդակը ես ուզում եմ շատ հստակ և ուղիղ կիսել։ Հաջորդը, այս ֆոնին ուրիշ երևույթներ են բանանում, իհայտ գալիս։ Եվ մենք այսօր այնուր ազգային ժողովում էլ ասցի։ Մարդիկ կան, մեզ դիմում են, մենք դիմումների վրա ասենք 7 հատոր փաստաթղթաշրջանառություն ենք ձևավորում, վերջում գրում այդ հարցը չի լուծվի, հետո մի օր պատական փողոցում տերում են, ասում են, դե մենք մեր ձևերով այդ հարցը լուծեցինք։ Հսը սա ինչ անշանակում, ու սա վերաբերվում է մեզ բոլորիս, սա ինչ անշանակում։ Ես չեմ համարում, որ Հայաստանում այսօր հակակոռուպցիոն պայքարը պատշաճ մակարդակի վրա է, կաշարք են վերցնում, ով որդե պատահի, հակակոռուպցիոն կոմիտեն դրա համար ենք ստեղծել, ամենաբարձր աշխատավարձերը նշանակել ենք, այսինքն բոլոր կանոններին համապատասխան ստեղծել ենք, որ մենք գնանք մեր գործերով զբաղվենք, հրատապ գործերով։ Եվ ես ակնկալում եմ, որ մենք ստեղ, իսկ հաջորդը, տեսեք, և սա ուզում եմ ասել ուղիղ, 2018 թվականից ես ինքս հրապարակային եմ հայտարել, որ քրեական գործերը ուղղորդելու, ասելու, թե սենց պտի գնա, նենց պտի գնա, պրակտիկայից
Մենք պետք է հրաժարվենք եւ մենք այդ ճանապարհով գնացել ենք։ Եվ չի եղել որևէ մի քրեական գործ, որը առաջ չգնա քաղաքական կամքի բացակայության պատճառով։ Այսինքն, այստեղ, ինչպես ասում են, քարտ բլանշա։ Հայաստանի Հանրապետությունում անձեռնմխելի մարդիկ չկան։ Բայց հիմա մենք կարող ենք վտանգվել, ուրիշ վտանգ ստեղծել, որ էլի վերնագիրը հայտնվում, որ այսինչի դեմ գործ հարուցեցինք, բռնեցինք, ձերբակալեցինք, այս արինկենարինկենարինք, հետո մեկ էլ այդ մարդկանց տենա սրճանում նստած սուրճ խմելիս։ Բայց ինչ ա եղել, դե բաց թողեցին։ Բայց մյուս կողմից էլ ես կարծում եմ, որ մենք արդարադատության ստանդարտի մեջ էլ պետք է բանանենք, կողմնորոշվենք, որովհետև կալանքը եւ բանը պատիժը պետք է իրարից տարբերել։ Մյուս կողմից մենք գլուխ ենք գովում, ասում ենք, մենք Եվրոպայում բանտային բնակչության թվով ամենացածր ցուցանիշներից ունեց երկրներից մեկն է, եւ դա մեզ համար լավ ցուցանիշ է, որ մեր բանտում հնարավորինս քիչ մարդիկ կա, այստեղ իրականում դիլեմաներ կան, եւ արդարադատության ստանդարտի վերաբերյալ մենք պետք է պատկերացումներ կազմենք, բայց քանի որ չկան դատավճիռներ, ասենք ինչ որ մարդիկ հավերժ քաղաքից չբացակայելու ստորագրություն ունեն, հələ պետք է լինի ինչ որ պատճառներով, միջնորդություններով քաղաքից է կբացակայեն, Մոնտե Կարլո էլ կգնան, մնացած տեղերն էլ կգնան, եւ քիչ չի Երևանի սրճարանում կհանդիպեն մարդիկ իրանց, հələ ուրիշներն էլ Սփյուռքը եւ այլն Մոնտե Կարլոներում կնկարի ռեստորաններում կգցի սոցիալական ցանցեր։ Այստեղ ես հասկանում եմ, որ բանը իշխանությունների բաժանման սկզբունքը շատ կարևոր է, բայց այդ ամենի քաղաքական պատասխանատվությունը ո՞վ է կրում, կներեք, մենք ենք կրում, կառավարությունն է կրում, այն մարդիկ են կրում, ովքեր նախընտրական կարգախոսներով գնացել են գյուղ գյուղ, քաղաք քաղաք, ասել ես ենք անելու, չագուճ եմ վերցրել, չգիտեմ ինչ եմ վերցրել, ես են արել, են արել, հիմա պատասխանը մենք պետք է տանք, հարգելի գործընկերներ, ես ակնկալում եմ, որ մենք պատասխան ունենանք տալու, այսօր մենք չունենք դեռ այդ պատասխանը։ Ես էլ եմ ասում, իմ ասածը չի նշանակում որևէ կերպ օրինականության մի միլիմետրի շեղում, իմ ասածը չի նշանակում դատական համակարգի անկախության սկզբունքներից մի միլիմետր շեղում, մենք ոնց որ թե դատական համակարգի ծանրաբեռնվածությունը թեթևացնելու ուղղությամբ ենք քայլեր ձեռնարկել, որովհետև այդ պատճառներից մեկն էր, որ այնքան գործ կամ դատավորի վարույթում չեն հասցնում մարդիկ պարզապես այդ գործերը անել։ Ես նկատի ունեմ, բայց մենք չենք կարող սպասել, որ հանրությունը առավելևս, որ մեր դատական օրենսդրությունը, համակարգը աշխատի, ամեն ինչ իդեալականը լինի, որից հետո սկսի այդ համակարգերը գործել։ Պետք է մենք ամեն ժամ գործադրել ենք։ Եվ ելի եմ ասում, գուցե լավ ինչ որ մի բան բաց թողեմ, բայց մենք ինչ մեզնից ակնկալվել է դատա իրավական համակարգի կողմից, ավելին ասեմ, մենք այդ համակարգերում այն աստիճանի ներդրումներ ենք արել, որ աննախադեպ ծավալի ներդրումներ են, եւ մենք արդյունքը ակնկալել ենք, այդ արդյունքն ենք ակնկալում, որ մարդիկ չմտածեն, որ մենք հիմա կարող ես գույքը բաներում կուլիսներում իրար մեջ բաժանում են, ես են անում, են են անում։ Եվ ես խնդրում եմ ձեզ, որպեսզի այս բանը հաշվի առնեք, եւ պետքա մեր հարգարժան իրավապահ համակարգի դատախազության դատարանների ներկայացուցիչներն էլ ես հաշվի առնեն, որովհետեւ էլ եմ ասում, չեն ասում, որ պատասխանատվությունը քաղաքական գալիս է, ում ա գալիս, այն մարդկանց, ովքեր ասում եմ, գնացել են, այդ մանդատը ստացել են, բայց ես ոչ թե մենք փորձենք անպատասխանատվությունից խուսափել, ընդհակառակը մենք ասում ենք, որ այդ պատասխանատվության տերն ենք, բայց այդ պատասխանատվությունը, եւ մենք համոզված են, որ ճիշտ մոտեցում ենք ցուցաբերել, որ ասել ենք, որ ինստիտուտները պետք է զարգանան եւ այդ հարցը լուծեն, բայց ես կարծում եմ, որ մենք ինստիտուտներում արդեն այսօրվա դրությամբ բավարար ներդրում ենք արել, որ կոնկրետ արդյունքներ ստանանք։ Համեցեք, պարոն Քյարեմ։ Շնորհակալություն, Մեծարգո վարչապետ։ Զուտ ուզում եմ
mi tvi anadarnal, vorbisi nergațfats, iravicea ca ambocea ca în linii. Vați nahasem vor cânce ca în comiteum, în tarapes, pacearvați în asivelea ca în lume, am arvume arașna în uțiun. Capciunii petuțianne, pacearvel vânasă, am mai închin ca a cațun te ireau bana ca în anzin. Evai Sarumov, meng întațic tarvat asnamis nerin tascum, bavacanin lav tuțani șuneng, meng pacearvați vânasi Ieresun ieri cu ches miliardi atuțum în capauvel, în volum ais tăvi inăsunut tocosă, petuțiană pacearvați vânasi nevera berum, Եվ կուզեմ նշել, որ այս տիպը ոչ թե քննարկման ենթակա հետագայում դատակնության ընթացքում վիճարկման ենթակա տիպ է, այլ 95% եւ ավել պարագայում արդեն իսկ պետական բյուջե վճարված տիպ է։ Նաեւ կուզեմ անդրադառնալ նախորդ տարվա համեմատ այս տարի դատարան ուղարկած գործերի քանակին, նախորդ տարվա համեմատ մենք 72% ավել գործեր ենք ուղարկել դատարան, սա եւս աննախադեպ ցուցանիշ է, զուտ պատկերը որպեսի ամբողջական լինի, ամբողջովին նաեւ համաձայնելով ձեր դիտարկումների հետ։ Շատ լավ, բայց ելի եմ ասում, տեսեք, վերջին հակակոռուպցիոն կոմիտեի տարեդարձին նվիրված միջոցառմանը ես նորից անդրադարձա այդ թեմա, մենք չպետք է ասենք, այսքան գործ ուղարկել ենք դատարան։ Ե ուղարկել են գնացելը, գնացելը հետո կորցրել ենք, ինչ եղավ այդ գործը։ Մենք պետք է վիճակագրությունը վարենք ըստ այնը, քանի դատավճիռակացվե, քանիսը մեղադրական, քանիսը արդարացնող։ Եվ այստեղից պետք է հետևություն անենք, մենք աշխատանք անում ենք, թե չենք անում։ Որտեղ հա գնացելը գործը դատարան։ Շատ լավ, գնացելը, հեսա 20 տարի կքննեն, կպարզվի վաղեմության ժամկետը անցելա, մի հատ էլ մեղադրական դատավճիռ կկայացնեն, որը ըստ դեյուրը շատ բան նշանակում, դե ֆակտո ոչ իման չի նշանակում։ Այդ մարդիկ այդ 20 տարվա պայմանական բանել ամառները արցակուրտ կգնան, կազինոյի սեզոնին կազինո կգնան, չգիտեմ, բանի ձմեռը հարավ կգնան, ամառը հյուսիս կգնան, բայց մարդկանց բանը առաջանում, ան հասկացող, ես կխնդրեմ ես վիճակագրությունը եկեք փոխենք, որտեվ այսքան ուղարկել ենք դատարան, շատ լավ ուղարկել ենք, բայց պետք է իմանանք քանիսն է մեղադրական դատավճրով պսակվել, քանիսն է արդարացման դատավճրով պսակվել, այստեղից պետք է մենք արդյունք, որովհետև ուղարկել դատարանը, այդ նույնն է, որ մենք իհարկե պարզա, որ դատավարական փուլեր կան, որ մեղադրական եզրակացություն, որը իհարկե շատ կարևոր է, բայց այնուամենայնիվ էլի եմ ասում, հանրության տեսակետից կարևոր է դատավճիռ եղավ թե չեղավ, քանի դատավճիռը չի եղել, մենք չենք կարող այդ գործի վերաբերյալ հետևություն անել, որովհետև մարդը համարվում է ամեղ, քանի դեռ նրա նկատմամբ չկա մեղադրական դատավճիռ, եւ հետեւաբար բոլոր են մարդկանց, ում գործը մենք ուղարկել ենք դատարան, բոլորը առանց բացառության ամեղ են, բացի նրանցից, ում նկատմամբ կա մեղադրական դատավճիռ։